Քննարկում ենք հարցամար 20-37-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 3-ի 1986-ն որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի պաշտոնակատար Սուրեն Պապիկյան, խնդրեմ պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 3-ի Հայաստանում արդյունաբերական մասշտաբի այգ 1 արևային ֆոտովոլտային ծրագրի շրջանակում անցկացված նախավորակավորման ընթացակարգի արդյունքում նախավորակավորված մասնակիցների ցանկը հաստատելու և մրցույթի ընթացակարգի մասնակցության հայտերի ներկայացման հրավերին հավանություն տալու մրցութային հանձնաժողովի կազմը հաստատելու մասին և մի շարք կետերում փոփոխություններ կատարելու մասին անհրաժեշտությունը, ըստ էության առաջարկը հետևյալն է. Ֆինանսավորման ամփոփման վերջնաժամկետ սահմանման մեջ 180 օր անց ընկնող ամսաթիվի բարերը փոխարինել 545 օր անց ընկնող ամսաթիվը բարերով։ Էությունը կանում է նրանում, որ կա ժամկետների խնդիր, հաշվի առնելով նաև նախորդ փորձը, նաև Մասրիկի հետ կապված ու նաև գնառաջարկի մեջ ընկերության ներկայացրած փոփոխությունը, որը բավականին ցածր գին է տարածաշրջանի համար, անհրաժեշտություն կա այս օրերի մեջ փոփոխություն կատարել հնարավորություն տալու համար, որպեսզի թե համակարգը կարողանա ընդունել արտադրված էլեկտրաէներգիան և թե հնարավորություն լինի իրականացնել շինարարությունը։ Շնորհակալ եմ, եկեք որպեսզի հանրությանը և ներկաներին պարզ լինի, վերհիշենք ինչի մասին էր մրցույթը, ինչ տեղի ունեցավ հայտարարած մրցույթի հետ, ինչ արդյունք ունեցանք և հիմա ինչ ենք երկարաձգում, խնդրեմ պանովին։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, անկեղծ ասած հարցը իրականում տեխնիկական է, ֆինանսական փակման վերաբերյալ օրերի երկարաձգումն է, ուղղակի առիթ էր ևս մեկ անգամ արձանագրելու արդյունքները այս գործընթացի, որը դեռևս սկսել ենք 2019 թվականից, խոսքը գնում է 200 մեգավատանոց արևային ֆոտովոլտային կայանի կառուցման մասին, որը փաստացի արդեն ունենք հաղթող ընկերություն, որը առաջարկել է 1 կիլովատ էլեկտրաէներգիայի համար 29 ցենտ արժեք, որը բավականին ցածր գին է։ Բացի այդ, ուզում եմ նաև հիշեցնել, որ մրցութային նախապայմաններից մեկն էր, որ պետական ընկերություններից մեկը, հայկական ԱՆԻՖ-ը այս պրոցեսում նույնպես ունի փայամասնակցություն 15%-ի չափով և բավականին խոշոր ներդրումային ծրագիր է, մոտավորապես 174 միլիոն դոլար, իհարկե փոփոխությունը տեխնիկական էր, բայց ևս մեկ անգամ կարևորելով տվյալ նախագիծը, լավ առիթ էր ամփոփելու վերջնական արդյունքները։ Իսկ ֆիզիկապես որտեղ է կառուցվելու կայանը։ Ֆիզիկապես Դաշտադեմ և Թալին համայնքների հատվածներում, այնտեղ մենք արդեն որոշակի աշխատանքներ իրականացրել ենք համայնքների հետ և հողահատկացման գործընթացը պրոցեսում է, այսինքն դա էր նաև նախապայմաններից մեկը, մեր կողմից առաջարկվող հողը պետության կողմից է տրամադրվում այս ծրագրի համար և համապատասխանաբար մենք ունենք բավականին լավ արդյունքներ։ Իսկ շինարարությունը ժամկետների մեկնարկի հետ կապված պատկերացում ունենք։ Մենք մոտավորապես, եթե չեմ սխալվում, արդեն կայանը գործարկվելու է 2025 թվականին։ Բայց նկատի ունեմ, շինարարության մեկնարկի ժամկետը սահմանել ենք պայմանագրերով, թե վերջնաժամկետն ենք սահմանել։ Մենք հենց այս օրերի ավելացումը վերաբերում է այդ ֆինանսական փակման վերջնաժամկետին, ֆինանսական փակման համար մենք տալիս ենք 1.5 տարի, այսինքն բոլոր գործընթացները, որոնք որ պետք է իրականացվեն, թղթաբանական, հողային և մյուս, արդեն որից հետո կսկսի շինարարական աշխատանքները, կկառուցվի արևային ֆոտովոլտային կայանը, կկառուցվի ենթակայանը և 2025 թվականից արդեն 200 մեգավատանոց այս
կայանը կհանձնվի շահագործման։ Իսկ ինչքան ներդրումա մոտավորապես? 174 միլիոն դոլար մոտավորապես, դա շատ մոտավոր թիվ է։ Սա շատ կարևոր թեմա է այն առումով, որ նաև նախընտրական շրջանում շատ խոսվում էր նրա մասին, որ Հայաստանում միջազգային հայտնի կորպորացիաները ներդրումներ չեն անում, մասդար ընկերությունը ոլորտի ամենաազդեցիկ ընկերություններից մեկն է համաշխարհային, և փաստորեն մենք գործարկել ենք արդեն իսկ ավելի քան 140 միլիոն դոլար արժեքով ներդրումային ծրագիր, ինչը իր պոզիտիվ ազդեցությունը պետք է ունենա ոչ միայն տնտեսության, այլև ներդրումային միջավայրի գրավչության տեսակետից, որովհետև ընկերության ներկայությունը Հայաստանի շուկայում շատ կարևոր և պոզիտիվ ազդակ է միջազգային ներդրողների համար։ Հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, ինչպես պայմանավորվեցին։